անում։ Դե մենակ հեռախոսով չէ, հեռախոսով հասկանում է, բայց բանկոմատ պետք չի։ Փող են անում, փող են գցում։ Հարգելիս, ձեր ազգանունը ի՞նչ է։ Գրիգորյան Հրայր։ Ասում եմ, ուզում եմ հասկանամ, խնդիր չկա, բանկոմատը, ուզում եմ հասկանամ։ Համար տես մի բան ասեմ, Եղբայր, շատ լավ, ուզում եմ հասկանամ ինչի համար եք օգտագործելու բանկոմատը, ինչ եք անելու։ Բանկոմատները, պարոն Փաշյան, ինչի համար ամբողջ Ես օրինակ վերջին 5 տարում բանկոմատի չեմ մոտեցել, այլ Դե դուք չեք մոտեցում, բայց ժողովուրդը օգտվում է, չէ՞։ Ուզում եմ հասկանամ ինչի համար, ինչի համար։ Ուզում եք հեռախոսը հələ նայեմ ձեր։ Սովորական հեռախոս, ահա։ Սենց հեռախոս։ Այս հեռախոսի մեջ կարաք ձեր հավելվածը քաշեք, փոխանցում անեք, բանը լույսը մուծեք, գազը մուծեք, վարձը մուծեք, բարեկամի, ընտանիքի անդամի փող փոխանցեք, կարաք վճարեք, առևտուր անեք, ամեն բացարձակապես ամեն ինչ։ Հիմի նկատի ունեմ, ժամանակի ընթացքում բանկոմատները դուրս են գալու լրիվ։ Փող է փոխանցվում գալիս, դու ես փոխանցում դուրսը։ Դե բանկերում թեկուզ, բանկը լի։ Լավ, հասկացա։ Ուղղակի ուզում եի հասկանալ ինչի համար եք օգտագործում։ 10 գյուղ է, կարող է, գիտեք ինչ, բանկից գիտեք ինչի համար, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Գիտեք ինչի եմ ես տենց հարցնում, որովհետև մենք շատ դեպքերում խնդիրը շփոթում ենք գործիքի հետ։ Այսինքն մենք ուզում ենք հասկանանք մարդը ինչ խնդիր ունի, մենք իր խնդիրը լուծենք։ Մարդը կենտրոնանում է գործիքի վրա, բայց ասում ենք կարող այդ գործիքը արդեն հին է։ Ոնց որ ասի մի հատ գութան տվեք։ Գութան, ասենք եղբայր ինչ եք անում գութանը, բանի նկատի չէ կամ բան երկու եզներով գութը ինչի համար է պետք, վարելու համար, վարելու համար տրակտոր ենք տալիս, վարելու համար կամ գերանդի տվեք, ինչի համար, հնձելու համար, հնձելու համար բան ենք տալիս, կոմբայն ենք տալիս, կամ նեղ տեղերի համար, նեղ տեղերի համար հնձիչ ենք տալիս։ Այսինքն ես ասում Ապարանի ամենամեծ գյուղն է, տարածաշրջանի եւ 10 գյուղ այսօր գնում են 20 կիլոմետր Ապարան մի հատ բանկի հետ գործարք անելու, մի բան անելու։ Այո, եւ մի հատ բանկի մասնա։